քաղաքական պրոցեսներ են ընթանում, այսինքն իրավիճակ է փոխվում ամենօրյա կտրվածքով եւ մենք անհանգստանում ենք, կարող են դա երկար տևի պատասխանը, որին ի պատասխան ասվեց, որ վաղը զանգահարելու են մեզ եւ տեղեկացնելու են ամբողջ ուրեմն ընթացքի մասին, թե ինչ փուլում է մեր հաղորդումը գտնվում է, այսինքն հանդիպեցինք գլխավոր դատախազի խորհրդական Արթուր Բաղդասարյանի հետ, նա էր պատասխանում մեր հարցերին։ Իսկ դուք հետաքրքրվեցիք Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը, քննության առարկա դարձել է։ Հետաքրքրվեցինք, ասաց, որ ոչ մի հայտարարություն աչքաթող չի արվում, կոնկրետ այդ հայտարարությունը, եթե չլիներ մեր այս նախաձեռնությունը, այս հայտարարությամբ արդյոք նրանք գործին ընթացք էին տալու կամ որևէ քայլեր ձեռնարկելու էին, որին ի պատասխան Պաշտոնյան ասաց, նա որոշ մանրամասներ չի կարող հիմա հայտնել։ Մենք ասցինք, ի՞նչն է պատճառը, նախաքննությունը այդ պատճառով չեք կարող հայտնել, ասցին պարզապես կա որոշակի գաղտնիություն, ասցինք լավ, ընդունում ենք, իսկ մեր այս հաղորդումը հաշվի առնելով այն հանգամանքը, որ կոնկրետ ում դեմ ենք տալիս, նա մեզ վստահեցրեց, որ կաշկանդված չեն եւ պատշաճ արձագանք տրվելու է մեր հաղորդմանը։ Ներողություն եմ խնդրում, զինվորների հարազատները ամիսներ առաջ ասուլիս էին հրավիրել, կոնկրետ տվել էին պաշտոնատար անձանց անուններ, ես այստեղ ծնողների շատերին հիշում եմ, անձամբ ասուլիսին ներկայում, այո, հստակ անուններ է, այսինքն այս ընթացքում եւ Հայաստանի Հանրության գլխավոր դատախազություն եւ քնչական կոմիտեն, որը փաստացի քննում է գործը, մի հրամանատարի կալանավորելուց այն կողմ որևէ գործողություն չի իրականացրել, այս դեպքում ինձ սպասելիքներ ունեք, դուք երկրի վարչապետի դեմ եք հաղորդում տվել, փաստ է մեկ բան, որ եթե ամիսներ առաջ որևէ պաշտոնյան մասով ոչինչ չեն արել, այս դեպքում ինձ սպասելիքներ դուք ունեք։ Եթե մենք հրամանատար եք հավության մոտ, ասա։ Չէ, հավության այդպես չներկայացնենք, այդ լույսի ներքո չներկայացնենք, որովհետև դա հենց իրենց նպատակն է, որ ներկայացնեն իբրև իրենք հավության նոխազեն։ Ես մի քիչ առաջ էլ հարցազրույցում նշեցի, որ մենք ծնողներս արդարություն պահանջող ծնողներ ենք եւ որևէ մեկին թույլ չենք տա լինի հավության նոխազ, այսինքն նախաքննությունը դեռ շարունակվում է եւ արդարություն է լինելու, կոնկրետ մենք դրան ենք հետամուտ լինելու, որ ամենքը իր արարքի համար պատասխան տա։ Կոնկրետ այս գայում այս հաղորդումը, որ մենք տվել ենք, նույնպիսի հետևողականություն ենք ցուցաբերելու մեր հաղորդմանը, ինչպիսին որ մեր քրեական գործին, այսինքն բնականաբար երբևէ մենք սա պարզապես հաղորդում չենք տվել, հաղորդում տալու համար պարբերաբար անհանգստացնելու ենք։ Հիմա ասացին, որ վաղը տեղյակը պահեն, ինչպիսի ընթացք։ Այո, մեզ վաղը զանգա, իսկ մենք պարբերաբար անհանգստացնելու ենք, որևէ մեկին հանգիստ չենք թողնելու, այսպես հենց այնպես չի ընթանալու, կամ եթե նույնիսկ լինի օրինակ մերժում, հա, վատագույն տարբերակը։ Մենք ունենք փաստաբան, որը բավականին գրագետ իրավաբան է, Լիպարի Սիմոնյանը, նա գիտի ամեն քայլից հետո մենք ինչ պետք է անենք, որ հասնենք ցանկալի արդյունքին։ Դատախազի հետ հանդիպումի վերջը լինելու է, ինչ պահանջել։ Մենք ասացինք, որ ցանկանում ենք դատախազի հետ էլ հանդիպել, ասացին այս բառը մենք ենք եկել, այսինքն նրա հանձնարարությամբ ենք եկել, կարող եք բոլոր հարցերը, ձեզ հուզող հարցերը մեզ տալ, մենք կպատասխանենք ձեր հուզող հարցերին եւ եթե կարիք է լինի, անպայման հանդիպում կկազմակերպվի հետագայում։ Մենք ամեն դեպքում մենք պատասխանը ստանալ ու իվեր մենք հետամուտ ենք լինելու եւ եթե հարկ եղավ, այո, պահանջելու ենք հանդիպում հենց գլխավոր դատախազի հետ։ Կներեք, կարեմ առաջարկեմ վաղը Անահիտի պատասխանը ստանալու տեքստը կապի մեջ լինենք, մի սուր կարող Անահիտը մամլու ասուլիս, մենք տանք իրենց պատասխանի չէ։ Մենք վաղը չեմ իսկ կարող ենք հիմա պայմանավորել մամլու ասուլիս տանք եւ իմանանք ազգի մանը ընթացքը եւ ինչա կատարվի։ Այո, մենք ես ներողություն եմ խնդրում, մի փոքր ուշ եմ միացել, քանի ծնող է ստորագրել։ Շատ էին, շնորհակալություն ձեզ, շատ էին, կոնկրետ էլի ավելանալու են, այնտեղ մենք տեղեկացրել ենք, որ կոչ ենք արել բոլոր ծնողներին, խոսքը կա, որ կարող եք նշել, ենթադրենք 11 միացել 15։ Այս պահին մոտ 20-ից ավել էին, 20-ից ավել էին եւ Եռաբլուրից մեր ծնողները իրենց ստորագրությունները 60 հոգի էլ այնտեղից են գալու են ստորագրություններ փոխ։ Արցախի մեր ծնողները ամիսներ առաջ հիշում եմ, որ ծնողները ասուլիս հրավիրեցին եւ բարձաձայնեցին, կոնկրետ տվեցին պաշտոնատար անձանց անուններ, որոնք մեղավոր են եղել այն ամփոփություն, անգործություն, մի շարք գործոնների արդյունքում երեխաները գնացել են եւ զոհվել են։ Հրամանատար կա այս գործով կալանավորված, որը շարունակում է դեռևս կալանքի տակ մնալ։ Այսօր արդեն ծնողները գլխավոր դատախազություն են դիմում ընդդեմ Հայաստանի Հանրապետության վարչապետի հայտարարության մասով։ Ձեր սպասելիքները գլխավոր դատախազությունից, այսինքն երկրի իրավապահ համակարգը վերահսկող մարմինը
արդյոք կգնա համապատասխան քայլերի եւ իրական մեղավորներին կկանչի, որովհետեւ ամիսներ շարունակ դուք մեղավորների մասին բարձրաձայնում եք։ Այնակ հույսով եմ, որ կգնան այդ քայլին եւ համենայնդեպս գործին ընթացք կտան, եւ մենք հետեւողական ենք լինելու, որպեսզի ուղղակի sense տակով չանեն, ասեմ sense, հա։ Եթե մարդը իր բերանով խոստովանում է ազգային ժողովի ամբիոնից, որ ինքը հանցանքագործել, այսինքն ինքը ուներ ընտրություն կանխել կռիվը եւ չունենալ 3800 քանի օֆիցիալ թվերն եմ ասում զոհեր եւ տասնյակ հազարավոր վիրավոր տղաներ եւ չեմ ասում մնացած երիտասարդների հոգեբարական վիճակը կռվից հետո, մարդը ընտրեց ճանապարհը գնալ կռվի եւ տալ զոհեր։